Ողջույն, այսօր տեսակապով կզրուցեմ Չեխիայի հայ երիտասարդական միության խորհրդի անդամ Մարիամ Ալոյանի հետ։ Բարև ձեզ, Մարիամ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, ես էլ շատ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք այս հարցադրույցին։ Հասկանանք, թե ինչ դեր ունի Չեխիայի հայ երիտասարդական միությունը համայնքային կյանքում և որոնք են հիմնական գործառույթները։ Չեխիայի հայ երիտասարդական միությունը այն արդեն կազմվել է 2017 թվականին, այսինքն բավական երկար ժամանակ է, ինչ կառույցը գործում է այստեղ Չեխիայում, և ես կառույցին միացա մոտավորապես 2021 թվականին։ Այդ ժամանակվանից մենք ավելի ու ավելի ենք փորձում ակտիվացնել տարբեր միջոցառումների օգնությամբ, իհարկե, ակտիվացնել մեր համայնքը այստեղ Չեխիայում։ Փորձում ենք, չգիտեմ, բոուլինգ օրինակ կազմակերպել, բոուլինգի երեկո, որին մարդիկ կարող են գալ հենց այստեղի համայնքի հայերը, բայց նաև շատ բաց ենք այն չեխերին, ովքեր հետաքրքրվում են հայկական մշակույթով, և հենց հայերով, հայկական ուտեսներով, ովքեր ուզում են մեզ միանալ։ Օրինակ, մենք ունեցել ենք նաև բարբեքյու պարտի, այսպես ասված, ոնց որ խորոված ամառային, որտեղ շատ մեծ քանակով ենք հավաքվել, մոտավորապես 40-45 հոգի, դա արդեն մեծ քանակ է այստեղ Պրահայի հայերի համար, և վայելել ենք պարզապես մի ամառային օր իրար հետ, խորոված ենք պատրաստել, խաղեր ենք խաղացել և այլն։ Ընթացքում մենք իհարկե ուզում ենք ավելի և ավելի լրջացնել մեր միջոցառումները, որպեսզի ամեն ինչը չլինի միայն, այսպես ասած, ուտելու և խաղի մասին, բայց նաև գիտելիքներ փոխանակելու, նաև ինչ-որ միջոցառումներ կազմակերպելու հենց հայկական մշակույթի մասին։ Դրա համար որոշեցինք, որ օրինակ ֆիլմային երեկոներ կկազմակերպենք, եթե իհարկե լինեն ֆիլմեր, հայկական ֆիլմեր և հայ պրոդյուսերներ, ովքեր կուզեն ֆիլմը բերել հայ փոքրամասնություններին մատուցել, կամ նույնիսկ ֆիլմը մատուցել չեխերի համար։ Ապա այդպիսի միջոցառումներ ենք հիմա հաճախ կազմակերպում, կամ ստացվեց նաև, որ Շունչ թատրոնը այստեղ ելույթ ունեցավ իր պատերազմի ցեցը բեմադրությամբ, դա էլ շատ, շատ հուզիչ, շատ գեղեցիկ երեկո էր, ինչի համար ես շատ շնորհակալ եմ Շունչ թատրոնին, որովհետև ամեն մի այդպիսի երեկո, ամեն մի այդպիսի բեմադրություն բերելով մեր հայերը այստեղ բնակվող իրար հետ միանում են, հավաքվում ենք, խոսում ենք հայերեն, աջակցում ենք հայկական մշակույթին, լեզուն է աջակցվում, և ամենակարևորը այդպես լավ մթնոլորտ և երեկո ենք անցկացնում իրար հետ։ Արդյոք այս տարիների ընթացքում միությանը հաջողվել է բավականին շատ մեծ թվով երիտասարդներ ներգրավելու ձեր նշած նախաձեռնություններում, միջոցառումներում, և կարող եք նշել, ակտիվությունը աճել է, թե նվազել է։ Ճիշտ ասած, մենք դրանից առաջ, այսինքն մի քանի տարի առաջ, մոտավորապես մենք ունեինք 20-25 անդամ, և մենք շատ կարևոր էինք համարում, որպեսզի անդամները մեծ քանակով լինեն, բայց ընթացքում այս պահին մենք 6 հոգի ենք, 6 աղջիկ տարբեր կամ նոր Հայաստանից եկած, և այստեղ հենց մեծացած հայ աղջիկներ ենք, և մենք հասկացանք, որ ավելի արդյունավետ է աշխատանքը լինում, երբ որ 5-6 հոգով եք, որովհետև երբ որ 25 կամ 20 հոգի եք, այդ պարագայում այդ տեսակետն այնպիսին է, որ ամեն մի մարդ ուզում է իրանը ասի, իրա տեսակետն էլ է լավ, և ապա արդյունավետությունն արդեն ավելի է քչանում, ու քանի որ կամավորական ենք, ոչ ոք գումար չի ստանում, և ոչ ոքին ոչ մի բան չի պարտադրում, դա շատ կարևոր է, և սպասումներ էլ, այսինքն կարող են լինել ամենամինիմալ կետի վրա։ Այնպես որ իմ փորձն այնպիսին է, որ 5-6 հոգին հերիք է լավ միությունը վարելու համար և համագործակցելու համար, իսկ եթե կարողանում ենք ավելի շատ հայերի ներգրավել և ակտիվացնել, ապա ես այն կարծիքին եմ այս պահին հենց, որ բացի մեզանից ուրիշ համայնքային գործիչներ էլ կան, ովքեր որ փորձում են օգնել, և իրանք էլ են փորձում իրենց ներդնումը ունենալ այստեղ հայ համայնքի ակտիվացման մեջ, և դա շատ է օգնում, ապա դա մենակ մենք չենք, կա այստեղ նաև
օրինակ օրեր եվրոպական լրատվամիջոցը, եթե ճիշտ եմ ասում, ով իրենք օրինակ անցած ամսվա ընթացքում այստեղ եղավ Վարդան Պետրոսյանը, իր ստենդափով շատ լավ երեկո անցկացրեցինք և շատ ուրախ եմ, որ այսպես ակտիվանում է մեր համայնքը։ Իսկ հիմնականում ինչ գաղափարներ են հնչում նոր նախաձեռնություններ, նոր միջոցառումներ կազմակերպելու համար, թե անդամներից, թե նաև ձեր նշած տարբեր գործիչներից, նաև գործակցություն կա այլ հայկական կազմակերպությունների հետ, եթե իհարկե դրանք կան, բացի ձեր միությունից, և հիմնականում ինչ գաղափարներ, այսինքն ինչպես եք փորձում հետաքրքրությունը ավելի մեծացնել հայկական մշակույթի միջոցառումների վերաբերյալ։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև դա շատ դժվար է, ամեն մի մարդ ուրիշ նախասիրություն ունի։ Օրինակ, մենք ֆիլմային երեկո կազմակերպեցինք, անցած տարի Զուլալի պրեմիերան արեցինք այստեղ, և դա շատ լավ ստացվեց, և մենք զգացինք, որ ֆիլմային երեկոն ոչ միայն հետաքրքրում է երիտասարդներին, բայց նաև մեծահասակներին, այսինքն երիտասարդ ի նկատի ունեմ 15-16, մինչև, չգիտեմ, 30 տարեկան, բայց Զուլալին հետաքրքրում էր նաև այն մարդկանց, ովքեր 30 տարեկանից ավելին են, ինչը շատ ողջունելի էր, և մենք հասկացանք, որ ինչու ոչ, կարող ենք այդպիսի ֆիլմային երեկոներ անենք, որպիսի տարբեր մարդիկ գան։ Իսկ դե օրինակ ֆիլմային երեկո դա շատ է ստացվում, որ մարդիկ գան, վայելեն երեկոն, բայց բացի դրանից կա նաև նախաձեռնություն, որ մենք հասկանում ենք, որ օրինակ համայնքում կա լավ, օրինակ հիմա այս պահին ես պատրաստում եմ Գեղանուշ Աբրահամյանի հետ իր գրքի երեկոն, ինքը այդ երեկոյի ընթացքում կներկայացնի իր նոր գիրքը, որը որ դուրս է եկել, հենց ինքը Հայաստանում է այն հրատարակել, և դրանով ես հասկանում եմ, որ օրինակ կա մարդ, ով ունի գիրք, եկեք ուրեմն պատրաստեն գրքի երեկո, ու կան հայեր, որ հետաքրքրում է գիրքը, ովքեր շատ մեծ հաճույքով կգան կլսեն։ Միգուցե դա չլինեն բոլորով, բոլոր տարիքային ներկայացուցիչները մեր այստեղ համայնքի, բայց հաստատ կլինեն մարդիկ, ում հետաքրքրում է հենց մշակույթը, հենց գիրքը, և այդպիսով ենք ավելի շատ առաջ գնում, թե ինչ է համայնքի, որ մի, օրինակ, եթե ճանաչված մարդիկ կան և ուզում են ինչ-որ մի երեկո անեն, մենք շատ կողմ ենք, մտածում եմ, որ դա շատ է օգնում։ Վերադառնամ ձեր հարցին, եթե համագործակցում ենք մյուս կառույցների հետ, մենք ճիշտ ասած շատ չենք համագործակցել մինչև հիմա, բայց հիմա նոր ասոցիացիա է նաև կառուցվում Նաիրի, որը երկրորդ ամենամեծ քաղաքում է գործելու, գլխավորը, այն Բրնոն է, և Նաիրի հետ իհարկե կարող ենք համագործակցել, հետագայում և պլաններ ունենք, այստեղ Պրահայում նաև նոր բացվել է երիտասարդական ասոցիացիա, չեխ-հայկական միություն, որի անունն է Չարմ, իրանց հետ էլ իհարկե մենք կարող ենք և մեծ հաճույքով կհամագործակցենք հետագայում, այս պահին այդպիսի նախաձեռնություններ չկան իրենց հետ, այստեղ կա նաև Ձինա Դենց Պարային Համույթը, ում հետ այս պահին մենք պատրաստում ենք ծրագիր մայիսի 30-ին, մենք իհարկե հրավիրում ենք բոլորին բանաստեղծության, երգի, հայկական երաժշտության և արի երեկո ենք կազմակերպում, հենց Նայրի Դենց Պարային Համույթի հետ և Գեղանուշ Աբրահամյանի հետ։ Խոսենք նաև Չեխիայում հայերի ներկայության մասին, դուք ինչ տեղեկություններ ունեք, որ քաղաքներում են հիմնականում գերակշռում հայերի բնակեցվածությունը, և այս միությունը, նաև այլ կառույցները հայկական, ինչ գործունեություն են ծավալում, որպեսզի տարբեր քաղաքներում, հայկական տարբեր համայնքների միջև ինչ-որ կապ հաստատվի։ Չեխիայում կան մի քանի քաղաքներ, որտեղ որ հաստատ գիտեմ, որ բավական մեծ քանակով են հայերը, դա իհարկե Պրահան, որպես մայրաքաղաք, Պրահանում շատ են հայերը, բայց նաև Բրնոյում, ինչպես ասեցի, դա երկրորդ ամենամեծ քաղաքն է։ Կա նաև քաղաք Եհլավա, այնտեղ էլ շատ մեծ քանակով հայեր կան, գիտեմ, որ այնտեղի հայերը բավական համախմբված են, այնտեղ տարին մեկ, տարին երկու անգամ տեղի են ունենում մեծ հայկական միջոցառումներ և մեծ նախաձեռնություններ,
Եվ նույնիսկ երբ որ այստեղ տեղի ունենում, այստեղ Պրահայում տեղի ունեցավ, օրինակ, Վարդան Պետրոսյան երեկոն, գիտեմ, որ մեծ քանակով հենց Եհլավա քաղաքից հայերը եկել էին, և դա շատ ողջունելի է, երբ որ մարդիկ գիտի, որ մարդիկ 4 ժամ ավտոբուսի մեջ նստած եկել են պարզապես, որպեսի համ լավ երեկո անցկացնեն, համ էլ հայերի հետ միասին լինեն, դա ես շատ եմ ողջունում, երբ որ տեսնում եմ։ Հաջորդ քաղաքը, որը որ կա, նաև Ուստի-նադ-Լաբեմ, այնտեղ էլ մեծ քանակով հայեր կան, բայց այնտեղ շատ, օրինակ, պասիվ են։ Երբ որ ես միջոցառում էի կազմակերպում, օրինակ, պատերազմից հետո, իմ համար շատ դժվար էր այդ համայնքների հետ միանալ և տեղեկացնել։ Պարզապես ուզում էի մեր հայերին տեղեկացնել, որ բեմադրություն է տեղի ունենալու։ Կարող եք ինքներդ ընտրեք, ուզում եք գալ, չգալ, հետաքրքրում է ձեզ դա, թե ոչ։ Պարզապես ուզում էի տեղեկացնել, և դա շատ դժվար է, եթե ինչ-որ մի մարդ կա, ով ռեստորան ունի, հյուրանոց, ապա նրանց են փորձում զանգահարել, բայց եթե համայնքով ոչ ոք չի զբաղվում այդ փոքրիկ քաղաքում, ապա ոչ մի շանս չկա այդ լուրը ինչ-որ մի ձև իսկապես հասցնել տեղին, միգուցե միայն Facebook-ով, բայց դա էլ պիտի մարդ իհարկե այդ կոնտակտներն ունենա և իմանա, թե ում են մարդիկ վստահում կամ ում են մարդիկ ում մոտ են գնում և հարցում, թե ինչ միջոցառումներ են տեղի ունենալու։ Չնայած ձեր նշած տեղեկությանը, մենք գիտենք, որ օրինակ վերջին տարիներին ամեն դեպքում հայ համայնքը միասնական է եղել, օրինակ բողոքի ակցիաներ կազմակերպելու ժամանակ կամ տարբեր այլ նախաձեռնությունների կազմակերպման ժամանակ։ Հիմա համայնքի հետաքրքրությունների առանցքում ի՞նչն է կամ զբաղվածության առանցքում և միության հիմնական ծրագրերը, նպատակները, ինչի վրա են կենտրոնացած։ Մենք շատ ենք ուզում, այսպիսի շատ կարևոր բան, որպեսզի հայ փոքրամասնությունը այստեղ Չեխիայում գրանցվի։ Երբ որ փոքրամասնությունը արդեն օֆիցիալ գրանցվում է, ապա գործող կազմակերպությունները այդ փոքրամասնության համար իրենք կարող են ստանալ տարբեր տարբեր գրանտեր, և այդ գրանտներով իհարկե կարող ենք արդեն մեզ թույլ տալ ավելի մեծ միջոցառումներ և այլն։ Դա մեզ համար շատ կարևոր է, և վստահ եմ, որ նոր ստեղծված ասոցիացիաները և նաև արդեն գործող ասոցիացիաները, նրանք էլ շատ կուզեն, որպեսզի այս թեմայի շուրջ համագործակցություն լինի։ Մեր հայերը, մենք այստեղ պարզապես պետք է լուրը տեղին հասնի իր ժամանակին, դա ամենակարևոր բանն է։ Եթե մարդիկ այդ միջոցառման մասին կամ ինչ-որ մի հավաքույթի մասին չեն իմանում, ապա չեն կարող գալ, և դա է, էլի, որ մի ձև ակտիվացնենք հայերին, մեծահասակները, մեծ տարիքի մարդիկ իրանց շատ են հետաքրքրում, օրինակ, միջոցառումներ, որոնք որ հենց մշակույթի մասին են և այլն, բայց երիտասարդները շատ պասիվ են, դա կարող է լինել նաև նրանից, որ իրենք հայ ընկերներ չունեն կամ հայերի հետ շատ չեն շփվում, և արդեն ավելի շատ չեխ ընկերներ ունեն, և այլ ժամանակ չեն գտնում հայերի հետ հայկական միջոցառումների գնան, կամ նույնիսկ ցույց տալ, եթե իրենց մի միջոցառումը դուր է գալիս կամ չի գալիս, ապա ասել կազմակերպչին, որպեսզի մենք էլ հասկանանք։ Իհարկե մենք շատ բաց ենք այդպիսի անգլերեն ասեմ ֆիդբեքներին, եթե մեկի դուրը չի գալիս, մենք հասկանանք, եթե մի մեծ քանակով մարդկանց դուրը մի գուցե ուրիշ բան է գալու, ապա դրանք կարող ենք այդպիսի միջոցառումներ անենք, որ իրենց դուրն էլ գա, իրենք էլ գան, մասնակցեն, ծանոթանան և շփվեն, բայց զուտ մարդիկ կան, ովքեր չեն ուզում գալ ու չես կարող զորել, դա էլ է կարևոր հասկանալ։ Իսկ երկրում համայնքը ինչ խնդիրների է առերեսում, օրինակ այս ընթացքում եղել են հակահայ նախաձեռնություններ կամ դրա նման այլ դեպքեր, որ դրան համայնքը ինչ-որ ակտիվություն է ցուցաբերել դրա նկատմամբ կամ ինչ-որ քայլեր են ձեռնարկվել, որպեսզի կանխվեն դրանք։ Հակահայկական ոչ մի այդպիսի հենց ուղիղ ինչ-որ մի ձեռնարկություններ մենք չենք նկատել մեր ասոցիացիայի կողմից, եթե ասեմ, օրինակ, եթե մեկը գար ու ասել, որ մեր միջոցառումը պետք է չեգյալ անենք, պարզապես, որովհետև մենք հայ ենք և այլն, այդպիսի բան չի եղել, բայց մենք նաև այստեղ շատ լավ տեսնում ենք, որ պրոպագանդա է լինում Ադրբեջանի կողմից հենց իրենց ազգի մասին, այստեղ տարածվում են տարբեր ստեր,
որոնք որ պարզապես կամ մարդ կարող է ծիծաղալ կամ էլ լացել իսկապես, թե ինչպիսի ստեր են այստեղ, ինչպիսի տեսակի հենց պրոտեստներ են իրանք անում հայերի դեմ, թե մենք ենք իրենց ինչ-որ մի բան արել, և սուտ ինֆորմացիա է այստեղ պարզապես շատ լավ տարածվում։ Գիտեմ, որ մոտ 2 տարի առաջ, եթե չեմ շփոթվում, այստեղ ֆիլմային երեկո պետք է լիներ այստեղի Չեխիայի համալսարաններից մեկում, և այդ ֆիլմային երեկոն պատրաստված էր թուրքերի թե ադրբեջանցիների կողմից, և հայերի, քանի որ ֆիլմը Օտոմանի մասին էր, այստեղի հայ երիտասարդներին, և մտածում եմ, որ մեծ քանակով մարդիկ դրա մեջ աշխատեցին և իրենց ներդրումը ունեցան, որպեսզի Չեխիան լինի այդ երեկոն, քանի որ երեկոն ոչ մի ձև լավ երեկո կամ լավ ֆիլմի մասին չէր, որ պրոպագանդա էր անում, մարդասպանությունները կամ ցեղասպանությունները, դա այնպիսի բան է, որ առնվազն համալսարանում այդպիսի պրոպագանդաներ չպիտի տեղի ունենան, ապա այդ ձև օրինակ Չեղյալ համարվեց կամ Չեղյալ եղավ այդ միջոցառումը։ Իսկ սա որևէ այլ հետևանք հետագայում չի առաջացնում։ Ոչ, ոնց որ հակա ինչ որ գործեր մեր դեմ կամ այդ երիտասարդների դեմ, հույսով եմ, չգիտեմ այդ մասին, և հույսով եմ, որ չկան ու չեն էլ լինի։ Մենք փորձում ենք ոչ մի կոնֆլիկտի մեջ չմտնել, ուղիղ կոնֆլիկտի հաստատ ոչ, որովհետև այստեղ կարևոր չի մարդկանց հետ կոնֆլիկտի մեջ մտնելը, այստեղ կարևոր է չեխերին ծանոթացնել այստեղ բնակվող չեխերին իրականությունը, և մատուցել շատ բարձր կարգի և մակարդակի հայկական մշակույթը և հայ մարդու պահելաձևը, ոչ թե հավասարվել ամեն մի տարօրինակ և ոչ, ինչպես ասեի, ոչ լավ պահելաձևի մարդկանց կամ ազգերի հետ։ Շատ լավ, գանք Հայաստան։ Երիտասարդների, Չեխիայում ապրող հայ երիտասարդների ներգրավվածությունը ինչպես է գնահատում հայաստանյան նախաձեռնություններում, ակտիվություն կա այս առումով։ Ես կասեի շատ մեծ ակտիվություն կա, ես 1 տարի առաջ ես մասնակցեցի Սփյուռքի երիտասարդ ծրագրի մեջ, այսինքն ես դարձա Սփյուռքի երիտասարդ դեսպանը Չեխիայի կողմից, դա դիվանագիտության հետ ոչ մի գործ չունի, նախև առաջ ասեմ, դա ավելի շատ համագործակցության մասին է, որպեսզի մենք Սփյուռքում բնակվող հայերը տարբեր համայնքների երիտասարդները, ովքեր ակտիվ են, միմյանց ծանոթանանք, կարողանանք մեր փորձերը փոխանակել իրար հետ, համագործակցել, եթե հարկավոր լինի պրոտեստ անել, օրինակ, ամբողջ Եվրոպայով, ապա քանի որ մենք արդեն իրար ծանոթ ենք բոլորս և իրար կոնտակտներ ունենք և մի շփվում ենք, ապա դա շատ հեշտ կարա լինի, բայց ինչու պրոտեստ, դա նաև կարող է լինել շատ լավ երաժշտական երեկո, կարող է լինել մշակութային օրեր և այլն, ապա այդ կոնտակտը մեծ հնարավորություններ է տալիս։ Ես շատ եմ ողջունում այսպիսի ծրագրեր, որոնք որ կան, գիտեմ, որ սեպտեմբերին նաև տեղի ունենալու սամիտը, այսինքն մեծ, հայերեն չգիտեմ ինչպես են ասում, բայց մեծ հանձնաժողով երևի հայ երիտասարդների, որտեղ նաև լինելու են հայ պատգամավորները, որպիսի մենք Սփյուռքում բնակմողներով մենք ծանոթանանք հայկական մշակույթի հետ, այս պահին հայկական բիզնեսի հետ, և իմանանք, թե ինչ կա Հայաստանում մեզ համար, և օրինակ փնտրենք տարբեր ճանապարհներ, թե ինչպես կարող ենք համագործակցել և հենց մի ձև լավ ձևով օգնել, օգտակար լինել մեր հայրենիքին, մեր հայրենակիցներին, դա ես պարտապես ողջունում եմ Սփյուռքի գրասենյակի աշխատանքները, որոնք որ տարվում են այնտեղ։ Մարիամ, ինչ եք կարծում, ինչ դեր ունի հայ երիտասարդությունը Սփյուռքում ընդհանրապես, և ինչպես պետք է նրանք իրենց ներուժը կենտրոնացնեն, և ինչ ուղություններով։
Ես կարծում եմ, որ շատ կարևոր է հայ երիտասարդը, յուրաքանչյուր հայ երիտասարդ Սփյուռքում լինելով, պետք է շատ պատասխանատու վերաբերվի տարբեր հարցերին, որոնք որ կան, դա լինի լեզու, դա լինի նույնիսկ միջոցառումներին մասնակցելը, աջակցելը կողքի, օրինակ, մյուս հայերին, քանի որ մեր արդեն բարձր հասակով մեր ծնողները, այսպես ասեմ, մեր չեքիում, օրինակ, մեր համայնքը բավական երիտասարդ է, մեր ծնողներն էլ ակտիվ չեն կարող լինել, կամ էլ չեն էլ իմացել, թե ինչպես ակտիվ լինել. Այսինքն հարկավոր է ակտիվացնել, մենք մեր ձևով ակտիվացնենք մեր ծնողները, մեր տատիները, պապիները ուրիշ համայնքներում այնպես են ակտիվացրել, ինչպես իրանք են կարողացել համայնքը պահպանել, լեզուն, մշակույթը եւ այլն, բայց մենք էլ առնվազն, իմ կարծիքով, պետք է շարունակենք այն ստանդարտները, որոնք որ իրենք արդեն դրել են, եւ եթե կարող ենք աջակցենք եւ ավելի բարձրացնենք այդ ամենը, եթե չէ, ապա առնվազն չքչացնել կամ ինչ որ մի ձև չվատացնենք այն շատ ծավալուն աշխատանքը, որ արդեն տարիներ արվել են, եւ պարզապես մենք պետք է այդ պատասխանատվությունը հասկանանք եւ ակտիվանանք ինքներս։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ տեսակապով զրուցում էի Չեխիայի հայ երիտասարդական միության խորհրդի անդամ Մարիամ Ալոյանի հետ։ Կհանդիպենք։